shoes. You can change the theme of your form, my blue sweet shoes. Io siedo in restaurante urbano che a me non gli è della Sergian, non tra Madruciun, non Palmuciun, non Aleshi Zangezin o Asin, non Rapogian, che svonse in Galotel, paese svonse in Galotel, im restaurante urbano che a me, im handisates, im dalavarin, im atorin, im atorin. Այիման նոր հասկանում եմ մենք քաղաքական գործիչներին, ովքեր որ իրենք իրենց աթոռներին կարոտում են։ Բարի երեկո, իմ շատ սիրելի հերոստատիտող բարեկամներ, կրկին եթերում երեկոն շանտում շոու ծրագիրն է, եւ մենք յուրաքանչյուր կիրակի մեր տրամադրությամբ, մեր հյուրերով, մեր հովանավորներով, ձեր ծափարություններով ձեր օրը կդարձնենք մի քիչ ուրիշ։ Հուսով եմ լավ հանգստացել եք, ամեն ինչ անցել է նորմալ, վարկերի կեսը փակել եք, լուսամուտը դրել եք, զակատը արել եք ու արդեն պատրաստվում ենք դեպի նոր տարուն։ Զգացել եք, որ մենք ամբողջ տարին աշխատում ենք, որ նոր տարուն մի քանի օր կուշտ փորով հացուտենք։ Դուք եք այդպես։ Ինչևէ, ես կարոտել էի ֆինի պաղպաղակներին, անկեղծ, որովհետև ամբողջ ամառ ես ոչ միտեղ չգնացի, հեսա կասեմ ինչի։ Ամբողջ ամառ ասում էի, արա երբ պետք է գա այն օրը, որ ես գնամ տաղավար և համտեսեմ ֆինի պաղպաղակը։ Ինչ եք նայում այդպես։ Դուք մտածում եք այն անգամների պես ալնելու, բերելու եմ, հյուրասիրելու եմ, հա՞։ Հաշյան, դենչ, մինչ ես վայելում եմ ֆինի պաղպաղակը և ազդում եմ իմ ընկերների նիարդերի վրա, խնդրում եմ ռեժիսորին մի քանի վայրկյանով ընդհատենք էֆիրը, հետո կվերադառնանք, ասում եք ինչ կա։ Բնական և առանց հավելումների ֆինի հայկական պաղպաղակը կլինի ձեր օրվա անբաժան մասնիկը։ Ֆինի, երբ բնականը շատ համով է։ Դե ինչ, վերադարձանք, ես վայելեցի ֆինի պաղպաղակը և վայելեցի ընկերներիս նյարդերը, ենպես որ պետք աշխատեք շատ, որ պաղպաղակ ուտեք, որովհետև քանի քեռին կա, դուք պաղպաղակ չեք ուտել, պետք աշխատեք դրանը։ Դե ինչ, հարգելի հերոստատիտող բարեկամներ, ինչպես բոլոր դպրոցականները, երբ որ վերադառնում են ամառային արձակուրդներից, դպրոցում նրանց տալիս են հանձնարարություն, շարադրություն, դուք գելեք շարադրություն։ Ես էլ եմ շահադրություն պատրաստել, ուրեմն և ուզում եմ ձեր համար ընթերցել, որովհետև ես անցկացրել եմ իմ ամառը գյուղում, ինչու, որովհետև թե ինչու կիմանանք հիմա իմ շահադրության ընթացքում։ Աշուն է, ու ինչպես բոլոր երեխաները ամառվանից հետո գրում են շահադրություն, թե ինչպես անցկացրեցին իրենց ամառային արձակուրդը։ Ես նույնպես գրել եմ, թե ինչպես անցկացրեցի իմ ամառային արձակուրդը։ Ամառային արձակուրդներին ես մնացել էի գյուղ, ինչու էի մնացել գյուղ, որովհետև ես գյուղից եմ։ Ամրանը գյուղում ամեն առավոտ ակաղաղը կանչում էր տաքսի և բողոքում էր տաքսու գներից։ Գյուղում աշխատանքը սկսվում էր արշալույսից, մինչև այն պահը, երբ արշալույսը սկսեց բողոքել, ամրանը մրկերը ասում են տուն, շատ ուրախ է մեր կատուն, պապիկս պատմում էր, որ նա 4 ամառ հանգստացել է ճամբարում, համակենտրոնացման ճամբարում։ Այս ամառ մեր գյուղում զարգացավ նանոտեխնոլոգիան և գյուղացիները սկսեցին ինտերնետից արախ քաշել, իսկ մեկ ուրիշ գյուղում գյուղացի համբոյտունը ջեքփոթ էր ընկել։ Համբոն չգիտեր, որ իր 12 տարեկան որդիքի կորը խաղամոլ էր դարձել։ Ես ինչեր են գրել։ Ես ինչեր են գրել սցենարիստները, ինձ հետաքրքիր է։ Տղեք, ես ինչեր եք գրել։ Նորմալ է, ինչ ամեն ինչ ենք հանգստանում, այդպես։ Հա, դուք էլ եք հանգստանում։ Իսկպես է։ Պաստորեն մեջների լավ, իսկ հիմա գլուխ կոտրուկ, տղաներ, կարող եք ասել ձեզ ավերաբերվում, Հասո ջան, դու կարող ես վայելել, ինչ կապ ունեն Կրիստիանո Ռոնալդոն, Եվրոպայի ամենաերկար կամուրջը և Կեռամա Մառացին, ասեմ, նրանց միավորում է Պորտուգալիան, ինչու, Ռոնալդոն պորտուգալացի ամենահայտնի ֆուտբոլիստն է, գիտեիք դրա մասին։
ես նոր իմացա։ Եվրոպայի ամենաերկար կամուրջը 17 կիլոմետրանոց Բասկո դա Գաման է, գտնվում է Պորտուգալիայում։ Իմացաք։ Ես էլ նոր իմացա։ Եվ վերջապես կերամամարացին ներկայացնում է կերամիկական սալիկների նոր Պորտուգալիա հավաքածուն։ Նոր տրենդային ձևաչափեր, գույների տպավորիչ բազմազանություն, յուրօրինակ ու չկրկնվող նմուշներ։ Կերամամարացի երեկոն շանթում շոուի եթերում։ Կերամամարացին ներկայացնում է կերամիկական սալիկների նոր Պորտուգալիա հավաքածուն։ Նոր տրենդային ձևաչափեր, գույների տպավորիչ բազմազանություն, յուրօրինակ ու չկրկնվող նմուշներ, էքսկլյուզիվ հավաքածուներ, աշխարհի սահմանները բացահայտենք Կերամամարացի հետ։ Այո, սիրելի հեռուստադիտող բարեկամներ, երեկոն շանթում շոու ծրագիրն է և ես այս հաղորդման միակ հաղորդավար Արմավիրա Հայ Ռաֆայել Յանոսյանս, ուղղակի ուզում եմ ասել ողջույն, բարի երեկո, ոնց… Ինչ եք անում, տղեկ, հասը կո մասին լվի չեմ խոսում, կեզ ասում եմ, տղեկ ինչ եք անում… Սոված էինք, փած կուտենք… Սով… Հա, այդ ֆուդին է, անուշ արեք, կերեք, համովա, անուշ արեք, ցավն այդ տանը… Պատվիրեք տեղական լավագույն հումքից պատրաստված ու տեստեր, աշխատավայրում բիզնես լանչեր, տան համար կիսապատրաստի թարմ առանց հավելումների սնունդ ու ամբողջը ֆուդից, լավագույն սպասարկում, գերարագառնակում և շատ համով ու տեստեր, ֆուդի։ Դե լավ, մինչ իմ ընկերները ուտում են ֆուդի կերակուրները, համով և սննդարար, ես տեսնեմ, թե Գևն ու Գարիկը ինչպես են արդարացնում իրենց աշխատավարձը։ Եթե դուք էլ ուզում եք ձեր առիթները անցնեն չնաշխարիք, ապա գտեք ինձ սոցցանցերում։ Ինստագրամը Հայկաս Տակի գծիկ 11 Տակի գծիկ 112, TikTok-ը King Հայկաս։ Դես առաջարկում եմ բաժակ բարձրացնենք և կմենք հաջորդ կենացը։ Իսկ հաջորդ կենացը դա ծնողների կենացն է, ծնողների կենացը մենք կմել էինք հուր ու եղբայր, երկու անզուգական կերպար։ Այս տողերը դուք լսել էիք գծետը մի քիչ առաջ։ Եվ այսպես Չարբախ դեղին բուտքից ձախ, շենք 6 բնակարան 56, Արոյենց վերևի հարևանը Թամադա Վաղոյի բաժանաղը։ Ես ինչ ուժեղ թեփ եք անում դուք սիրելի բարեկամներ, պապայի արև իմ վարած առիթների ամենալավ առիթն էր սա։ Դա իմ հարսանիքը։ Մեկ էլ ձերը։ Այո, մեկ էլ ձերը։ Իսկ հիմա ժամանակն է ժամանցային խաղի և ես կխնդրեմ, որ երեք սեղանից կենտրոնին մոտիկանան մեկական տղամարդ, քանի որ մենք միասին չորսով խաղալու ենք հայկական, ավանդական, ֆրանսիական բլոտ։ Ես էլ կգրեմ… Մեկ էլ ձերը… Ինչ ոնց կարայի մորանայ… Ես հիմա կասեմ իմ պրոմոկոդը ՌԱՍ բարև Հայկաս։ Այս պրոմոկոդով եթե դուք մոտենաք ինձ, ապա ձեր առիթը կվարեմ մի 4200 դրամ ավելի էժան։ Շնորհակալ։ Ախպերս, ոբշի շատ լավ ես վարում, բայց մի քիչ դանդաղ վարի էլի, շատ արագ ես վարում, մեծ մարդիկ կան ախպերս, սրահում չեն հասկանում, էլի։ Մի քիչ դանդաղ, եթե կա։ Դավայ ախպերս։ Ինձ իրին երկն է, բաժակարծոզին ու կնենք այսօրվան որա հարցին ու հավորի կենաց հողքեր այսօր զավորնեն են ուրսազան վերշենցինի ձեր եկել են այստեղ երեկ պարձ սրտապարակ մենտան հարցին է նարա պեզան հեռուկալությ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  Մարդիկ, ովքեր միշտ մեր կողքին են եղել, մարդիկ, ովքեր ներել են մեր սխալները, միշտ նեցուկ են եղել մեզ։ Բրավո, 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 աստղային համույթի եկեք բարձր ծափարենք այս տաղանդավոր գեղեցկուհիներին և իհարկե մաղթենք ամենալավն ու բարին Աստծո օգնությունը ձեր օջախներին, ստեղծությունը թողա ճիշտ ժամանակին, շարժվենք առաջ, սիրելի ներկաներ, սիրելի հյուրեր, բոլորիդ երջանկություն։
Իմ որ ասացին այդ հայտարարենք էլի։ Անպայման, անշուշտ, երջանկից դինես։ Աստծո օրդիցան եղբայրս։ Դե ինչ դիեն գավաթները, դիեն տոնական գավաթները, սիրելի հյուրեր, եւ ես ուզում եմ անպայման նշել, որ 22-147 պետ համարեն ինչով մեքենայի վարորդին, թող մոտենա իր մեքենային ոչոսի, քանի խանգարումա, բայց թող երջանիկ լինի իր ընտանիքի իր զավակների հետ, իսկ իհարկե տխուր պահերը թող գան ժամանակին եւ շուտ հեռանա։ Արա, բա ճտերիս կնունքը։ Մեկ էլ ճտերի կնունքը։ Շարժում ենք առաջ սիրելի ներկաներ։ Անենց որ Թամադեն պտի պրինցիպներ ունենա, որ գալի ասմեն Ապեր ջան, էսի, էսի գրի էտի մոտը, սենց, անենց արեք, ասա չէ, տենց չեմ, մի վիրավորի, մի հակաճառի, իրանց սրտով գնա, բայց դու քո ասացը առաջ տար, եկա, միշտ քո ասացը առաջ տար, էլա։ Արայ, մեն ուզած երկել է, հայտարի թո դնե։ Հիմա հայտարարեմ։ Դե ինձ սիրով դիմավորենք հայտնի և ճանաչված երգչի Միլիտոսյան Արշակ, ով կկատարի սիրված երգ «Լա լա լա լի լա լի լա» երգը։ Դիմավորենք։ Լսում ես, ախպերես, դու էդ իմացի, քեզի ձիգ պտի պահես, ամեն մեկի հետ կարանաս չի։ Չեն չլսը։ Ինչ բարձր ծափահարենք նանային գեղեցիկ կատարման համար և շարժվենք առաջ, սիրելի ներկաներ։ Ապեր, հիմա քավորի բարի խումբը պիտի գա, իր հերավիրած բարի խումբը։ Հա, բայց խմբի անունը անգլերենով է, դու անգլերեն գիտես։ Քավլիցի։ Կարաս նորմալ ներկայացնում։ Միանշանակ հեսա ներկայացնում։ Դե ներկայաց չէ, չենք ասցնում, հետ հիմա ներկայացնում եմ։ Դե ինչ դիմավորենք անակնկալ բարային խմբին։ Սհո դաբլյու մագից տանցե անգել վերևից տնակետ Ս, ովքեր կներկայացնեն իրենց Սհո դաբլյու, ինչ դիմավորենք։ Հա, մամա, գործի եմ, ինչ ես ասա, հա, ոնց դեղապետ գնացեք առեք երկու լոկ տեղը, ոնց ոտերը ծավում, այն չանեմ, ես է գործի եմ, չէ, այ քեզ բան, ձեզ ոչ մեկ չեր խնդրել ուս աշխարհ բերեի, լավ ավեսները չունեմ, գործի եմ, խայքը։ Դե ինձ սիրելի ներկաներ, առաջարկում եմ ոտնկայս խմել ծնողների կենացը։ Ծնողներ, մարդիկ, ովքեր մեզ ծնել են, սնել են և մեծացրել են։ Ով կյանքում ծնողի արածը կուրանա, թող զույգ աչքով նա կուրանա։ Ախպերս, ուրեմն սրահում ախրքելակի ձավեն հոպարն է, իրա կենացը պտի խմենք։ Հասկացար չէ, ով ազավեն հոպարը։ Հասկացա։ Դե տես անգարծ խնդիր չտաս։ Բրատ։ Համփորձում միանշանակ։ Դե ինձ սիրելի ներկաններ, շարունակում ենք մեր միջոցառումը եւ եկեք բաժակ բարձրացնենք ախալքյալակից ժամանած ժավ։ Իսկ հիմա եկավ այն պահը, երբ որ մենք պետք է դիմավորենք մեր տաղավար այսօրվա մեր հյուրին։ Ուրեմն այսպես դիմավորենք դերասան, հումորիստ, իսկական գյումրեցի Արտյոմ Կարապետյան, գնացինք։ Ի՞նչ ես, լավ եմ, դու ես, Ապճան, որ այս ծայլուգարի լնստելը։ Ապճան, որմալից ես, կեզ յուլա։ Ապճան, ճանի ճան, ծմայլ էտ որն է, կեզ յուլա։ Ապճան, լենագան, որմալից ես, կեզ յուլա։ Ինքոր գյումրեցի է, դոր համար այդպես կերկես Հոբ ջան, Ապեր ջան, հորդերից ես քեզ Ղուրբան։ Որ մայլից ես, որ մայլից ես։ Իրան հասկացանք, դու ինչ։ Ես եկամ փայլ։ Օքեյ, ես հասկացա, այստեղ կոալիցիա են ստեղծել, բոլորը իմ դեմ են։ Ասեմ, որ ես եմ քիսով չափ գյումրեցի։ Հաջորդ անգամ դիմավորելը ինձ այդպես մեզ Հոբ ջան, Ապեր ջան, հրաֆոնե գավ քեզ Ղուրբան, այդպես նա մի հատ եմ բան։ Հələ արի նստիկ ճշտենք, իսկ այն ջան, բարև, ջիգարը դու դեմ ես քու։ Բարև, ես քու ջիգարը փոխառած են։ Հələ դու ինձ սա ինչ քես։ Երկու հատ սդից միամ լավ։ Չէ, այս դեպքում երեք հատ լավ արդեն, արդեն լավ։ Սդիցները որոնք էին։ Այս սդից մտից բաներ էլի։ Հաս կլնիկո կյանքում այդպես նա բաներ կերնա, դու սդից մտից բաներ կլնիկո։ Չէ, չէ, չէ։ Փագեք հիցենքում։ Ջայլացել ես։ Հա։ Հա, երիտասարդացել ես, փայլացել ես, այլուգանդեր, ի՞նչ երի դեպք։
Պլաստիկ վիրաբուժությունների ես մասնակցել։ Չէ, Ավետ Նեգը, գնացի վախեցա։ Գնացի վախեցա։ Այո, մեր տաղավարում է Արտյոմ Կարապետյանը, շատ տաղանդավոր մարդ, մեր շատ լավ ընկեր, մարդ, որ արիմա, որ ասեմ, կասեն ասումը, մարդ, ում 5 յումրվա ավանդույթներից է, վիդեոները նայելով մեծացել եմ, անկեղծ, պոդքասթում ես Տյոմ։ 5 յումրվա ավանդույթներից է։ 5 յումրվա ավանդույթներից է։ Ուներ, չէ՞, աստարիգենց, մաստարիգե բան։ Արդեն ժամանակվանից նայում եի քեզ, անկեղծ եմ ասում։ Կարգին ճաշակ ունես, Ռաֆի։ Լուրջ են, ժամանակվանից հետևում եմ քեզ։ Նախ շնորհակալություն, որ չմերժեցիր եկալ, ես գիտեմ, որ դու բոլոր հաղորդումներին մերժում ես, չես գնում, բայց իմ հաղորդմանը եկար։ Հա։ Ճիշտ է, թանկ, բայց եկար։ Հա, դե ես ուրիշտեղ հնարավորություն չունեի քեզ տեսնելու։ Եկա։ Տյոմ ջան, ահագին ժամանակա չկաս, չես երևում։ Պատճառը։ Որտեղ չեմ երևում։ Ընդհանրապես հերոստատեսությամբ։ Հա, հերոստատեսությամբ։ Այնց երևում ես, այնց ակտիվ ես, այնց գիտենք։ Հերոստատեսությամբ։ Կայր ու միանգամից կտրվեց ամեն ինչ։ Չես երևում։ Ինչի։ Մենակ են դերասանների պես ասես, դե մեզ էլ չեն նկարում, մենք արդեն մեծացել ենք, բայց այնց այնպես բաներ չի։ Ես մեծացողներից չեմ։ Գիտեմ, դրա համար եմ ասում։ Չգիտեմ ինչի։ Չգիտեմ ինչի։ Չես ուզում, թե գիտես ինչ, ավելի ճիշտ երևի սենց ասեմ, որովհետև հերոստատեսությունում աշխատելու համար ինձ թվում է ժամանակը շատ-շատ է պետք, իսկ ես ժամանակ ունեի 2000 տարիներում, այդ ժամանակը ես հենց ստեղ շանթ հերոստանգերությունում ծախսել եմ, բատնել եմ, բայց գոհ շնորհակալ եմ, որովհետև շանթ հերոստանգերությունը իմ համար մեծ ինստիտուտ էր, որը ես սովորեցի, ավարտեցի, դիպլոմը ստացել եմ, ամեն ինչ լավ է։ Դեռ մեզ ես սովորեմ, ոչ դիպլոմ են տալի, ոչ բան են տալի։ Բայց ասեմ, քո ժամանակները շատ լավ է, որովհետև մեր ժամանակ sense լավ բազմոց չկար, մենք տենց փող կար։ Բայց մենք զինվորական շորով էինք կամ բանվորական։ Ծառայել ես նույնիսկ Շանդերոս տակերում ծառը։ Դու ասում ամեն ինչ եղել ասել, ծառայել ես բան, հուսով եմ այստեղ չես ամուսնացել։ Չէ։ Այստեղ չես ամուսնացել։ Այդ մեկը չէ։ Քանի պրոյեկտում ես մասնակցել Շանդերոստանգերությամբ։ Երբեք չեմ հաշվել ու ինձ թվում է Արի յարեթ հաշվենք։ Ծոյծո Հայաստան։ Ծոյծո Հայաստան։ Ուհ։ Կասետներից սկսենք Արի Արի Աշեմ, չէ, Արի Աշեմի մեջն եմ եղել ու երկրորդը Մորացա անունը, երկու կասետ էր, վերջ երկու կասետներն էին։ Վերվարազները հիվանդանոցում, վերվարազները բուհում, վերվարազները տանիքում, վերվարազները բանակում, վերվարազները այրոպորտում չեղավ այդ տարիք։ Չէ, վերվարազները այրոպորտում գրեցին, դու գնացի։ Այ գնացի։ Լուրջ են դնացի։ Հա։ Շատ պրոյեկտներ են եղել, հա։ Միշտ սիրված ու տանջված։ Նոստալջիկը, հա, նոստալջիկը։ Տյոմ ջան, այս ընթացքում ինչով ես զբաղված։ Ես խառը գործերով, բայց այս տարվա համար իմ հանդիսատեսի համար ունեմ լավ նորություններ։ Նորություններ։ Նորություններ նույնիսկ։ Ապապա։ Չգիտեմ որից սկսեմ, որովհետև իմ համար չկա առաջի ու երկրորդ, որովհետև երկուսն էլ իմ համար լուրջ են ու կարևոր են։ Իմ բախտից, Ռաֆո ջան, գտել եմ լավ մարդկանց, խելքը գլխին մարդկանց, բնականաբար նման պրոյեկտները մենակ չէի կարողանա անել, ձևավորվել է լավ թիմ ու այդ թիմով արդեն սկսել ենք պրոյեկտներից մեկը իմ առաջին մոնո ներկայացումն է, որը պրեմիերան արդեն տեղի է ունեցել Գյումրիում, իմ սիրելի տեքստիլ թաղամասում, որովհետև Գյումրիում ասոցացված այն, որ անպայման պետք է Աճեմյանի անվան թատրոնում ինչ-որ բան լինի, բայց կար նաև մեր սիրելի տեքստիլի ակումբը, որի ճիշտ անունը մարզամշակութային կենտրոնն է, բայց բոլորս իրան գիտենք որպես տեքստիլի ակումբ, ու 90-ականներից հետո կար տենց բան, որ ինքը տենց ավերակ մնացել էր, բայց մեր բախտից մարդիկ սարքել են այդ ավերակները, ամեն ինչ շատ սիրուն է ու այդտեղ տեղի ունեցավ պրեմիերա, շատ լավ անցավ, իմ համար մեծ քնություն էր Լենականում խաղալը, որովհետև փորձը ցույց է տվել, որ ցանկացած շուտը չնի նոմեր, պետքա փորձել Գյումրիում։ Այո։ Եթե այնտեղ ամեն ինչ օքեյ է, մնացած տեղերը օքեյ է։ Սա լավ է, հիմա արդեն պատրաստվում ենք պրեմիերան Երևանում, որը կլինի նոյեմբերի 1-ին Բոհեմ թատրոնում, ամենայն հայոց պրոդյուսեր Վահան Թովմասյանի իր այդ հավասը։ Հա, դեռ կսկսենք այդ ներկայացումը։ Ներկայացումը իմ համար շատ հարազատ է, որովհետև նյութը իմ ընտանիքի մեծ գերդաստանի մասին է, ամեն ինչ գալիս է ինչ-որ մի կետի, այդ կետը իմ ծննդյան օրն է։ Ես հիմա շատ բան չեմ ուզում բացեմ, բայց ուզում եմ ասեմ, որ
Իմ համար դա շատ սպասված է, որովհետև ներկայացման միտքը դեռ եղել է 10 տարի առաջ, բայց կայացավ ընդամենը մի քանի ամիս առաջ։ Լինելու է շարունակական։ Հա, ես ուզում եմ, որովհետև մենք էլ ենք ուզում։ Շատ եմ ուզում, չասեմ վստահ եմ կամ համոզված եմ, բայց ներկայացումը այն ներկայացումն է, որը կսիրի հանդիսատեսը, նորից կուզենա նայի։ Ինքը ստենդափը ներկայացումը ի՞նչ է։ Մոնո ներկայացում։ Ես կգամ։ Ես շատ եմ ուզում, որ գաս, որովհետև այդ քնությունը, որ ասում եմ, Լեննական տվեցի, ես Երևան էլ ունեմ, էլի քնություն տալու։ Այո։ Ու ես կլնեմ ժյուրին։ Անպայման։ Ես բայց շատ լավ ժյուրի եմ։ Քո կարծիքը իմ համար շատ։ Ես շատ լավ ժյուրի եմ։ Ես չեմ կասկած։ Այս ներկայացմանը իր ֆորմատով չասեմ նորություն, որովհետև ես դեռ մանկական տարիքից հիշում եի, որ Գյումրի Աճեմյանի անվան թատրոնում ներկայացումների մեջ Բամբիր խումբը հենց եղել է ներկայացումը, որտեղ հենց խումբը նստած նվագակցել է, այսինքն բեմադրվել է ներկայացումը։ Գյումրեցիները նաև ոնց էս փշակավան կամ զիջեցին նաև, որ այո, այս ներկայացման մեջ նույնպես կա բենդ, Արմանում պրոջեկտը, լավ տաղանդավոր։ Մերոնք թանգ էին, ուզեցի իրացել։ Ձերոնց չէի ճանաչում այդ ժամանակ։ Բայց լավն են, լնայի։ Շատ լավ։ Լնայի, Էդգարի սմաննայի, Ռաֆին նայի։ Հելո գիամար նստած։ Հեսա տենակ։ Շեփորոդ վեկալ, վեկալ։ Հեսա տենակ Արմանումի հետ ոնց կլնի գործերը։ Տյոմ, որոշ ժամանակ ապրեցիր Ռուսաստանում։ Ինչներ պատճառը, որ գնացիր, նեղացար գնացիր, թե Ախրովի գնացել։ Ուղղակի դից որոշեցի, որ գնաց Ռուսաստան, այն որ ասում են կպցնեն գանգ, տես։ Հա, բայց ես հասկացա, որ այնտեղ չեմ կարա կպցնեմ, նորից եթե կա։ Որտեղ էիր։ Սանկտ Պետերբուրգ։ Որո՞նք կյանքին մեռնեմ, այդ խոնավտեղ ինչ էիր գնացել։ Բայց ասա, որ սիրուն տեղա։ Սիրունա, բան։ Ադե Ռուսաստանի մեջ ամենասիրուն տեղն է, դե ուրիշ տեղ է սիրտաշականն է, բայց խոնավը անձրևոտ է, դու։ Դե դրա մար չդիմացա, եկա 6 տարի տենց մի քիչ։ 6 տարի ապրելես ես։ Հա։ Իսկ այնտեղ ինչով էր մեր գոլիկո մասնագիտության մեջ, բայց դեռ լրիվ ուրիշ։ Ինչ ասես, արել եմ այնտեղ։ Այն որ տրոլեյբուսի լարը փոկվում է, իշտ փոկվում է։ Դու ամեն ինչ արել ես գալիս։ Ես գիտեմ, որ դու ամեն ինչ լանում ես, ու դու քո ձեռով տուն ես սարքել այստեղ։ Հա, այդ արդեն երկրորդ պրոյեկտն է, որը։ Դա երկրորդ պրոյեկտն է։ Երկրորդ պրոյեկտն է։ Լավ, երկրորդ պրոյեկտից էդ։ Երկրորդ պրոյեկտը էլի իմ բախտից լավ մարդկանց հետ եմ հանդիպել։ Բանի Թոմասը։ Okay, ես դեպքում լավ աշխատ եմ։ Ո՞վ է։ Արմանը Սուլեյմանյան։ Ու կար գաղափար, գիտես ոնց։ Կար գաղափար ցույց տալ, չասեմ հայ տղամարդու, ընդհանրապես տղամարդ, տղամարդկություն գործանել։ Դու գործանում ես ընդհանրապես տղամարդ։ Տունը պլաստիկականություն։ Տղամարդու անում եմ։ Տունը պլաստիկականություն։ Այն դիշերը պլաստիկականություն գործ է, տղամարդու գործն է։ Պլաստիկականության ատյորկա տոկո իսկացել դրել։ Չեմ կարա, ես էլ հերո եմ։ Դու զանգում ես, գալիս են անում են։ Չեմ է զանգում։ Չէ, իրանք գալիս են։ Դու ես անում։ Որտե՞ղ ես տունը չեմ։ Չի փճան։ Չէ, պետք է այդ գործիկը։ Տունը դարակ կա մի հատ։ Գիտես ինչի, նայ։ Ես չունեմ։ Նայ ինչի։ Այ այ էտա սա խնդիր էլի, որ տունը ինչ ուզում ես սարքի, կնոջ համար քիչ է, ասենք մեծ անգար սարքի, անունը դիրկլադովկա, երկրորդ օր տեղ չկա, կլծվի։ Ու տղամարդը ես հասկացել եմ, որ տան մեջ չունի սեպական տարածք։ Ինքը սեպական մի հատ ատվյորկա է ունենում, իտո դրա տեղը չի լինելու։ Ինչ որ մի դարագում մանա գալու, չի գտնելու էլի։ Գարաժ էլ ունենա, էլի կնոջ վեշերն են բերելու լցել էլի։ Այս պրոյեկտը տուն ենք սարքում, տուն եմ սարքում զրոյից ու սարքելու եմ մենակ։ Էս են պահնա, որ իսկական հայ տղամարդը պետք է տուն կառուցի, ծառտակի եւ երեխա ունենա։ Տղեն ունենա, ահա։ Սա արել եմ, որ մենակ ծառ եմ տնկել։ Ահա։ Ծառներ։ Ծառ եմ տնկել։ Անտառ։ Անտառ եմ տնկել ու չէ, դա։ Հիմա մեր մեծանա Փեդերնիկը պետք է ծառ։ Հետաքրքիր պրոյեկտ ենք անում, որտեղ ուզում ենք ցույց տալ տղամարդու ունակությունները, ու ուզում ենք ապացուցել, որ եթե տղամարդը ունի երեք շատ կարևոր բան՝ ֆայմ, սամթ ու քտիցակ, ուրեմն կարա տուն սարքի։ Մենակ։ Ախոսքը տուն սարքելու մասին, ես դեռ ուրիշ տեղ եմ։ Ես հասկանում եմ, դու ուրիշ տեղ ես։ Հա, ես դրա համար քեզ հա բերում եմ պլաստիկացի, ատվյորկա էլ չլնեմ։ Մեկ էլ ի՞նչ։ Քտիցակ, սամթ, սամթ օքեյ է։ Սամ պատյանես բռնես։ Դա պես։ Ես լրի ուրիշ տեղ եկա, դու տուն ես արկում, բայց շատ դժվար է շփվել է մարդու հետ, ով որ այդ երեք կոմպոնենտից ոչ մեկը չունի։ Շատ դժվար, գոնե մեկը պետք ունենա, էլի։ Բայց եթե այդ երեքն էլ կա, ուրեմն հնարավորություն կա, մենք ուզում ենք դրանով ապացուցել, որ եթե դու տիրապետում ես այդ ամեն ինչին, հնարավոր է մենակ, մարդը մենակ սարքել տուն։ Ու մենք ամեն ինչ անելու ենք, որ ես այդ նկարահանումների ընթացքում չմեռնեմ։ Ու ստացվի։
Իսկ ինձ թվում է կստացվի, որովհետև արդեն ԱԱԳ-ին գործարել ենք, արդեն այս ամիս կսկսենք նկարահանումները, արդեն ունենք լավ գործընկերներ, խելքը գլխին գործընկերներ. Իսկ որտեղ է տունը դինել? Սարի վրա. Սարի վրա, որ սարի? Արա, լեռ. Ապր հիմա դուք ինչ սար գտնում եք, վրեն ինչ-որ բան եք ասում։ Թողեք այդ սարերը մնան, ես պետք է։ Չէ, մենք լանջին ենք։ Հա, դուք լանջին ենք։ Մենք լանջին ենք։ Դուք լանջին ենք։ Գյուղի անունը Սարա լանջ։ Սարա լանջ։ Տունը դենտեղ է։ Այո, տունը այնտեղ չէ, տունը սարքվելու է այնտեղ։ Հա, նոր է սարքվում։ Իհարկե, նոր ենք սարքում։ Բայց գիտեմ արդեն հիմքը գցել ես։ Չէ, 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 չէ։ Երբ է սկսելու այդ պրոցեսը։ Այս ամիս սկսում ենք շինարարությունը։ Իսկ կարող է ես լինի, որ ասենք մի օր զանգես, ասենք դե ընկերներդ կան ինչ-որ բանով օգնեն։ Կարա լինի, բայց կարող է մեխը կոտրվի հաղորդման, որովհետև դու մենակ պետք անես։ Ա, այդքան չես ապրի։ Ես ուզում եմ ապրեմ, է։ Չէ։ Չեփիան։ Ես երեկ գնացել եմ Բաղդադ։ Բայց տեխնոլոգիաներ կա։ Ես երեկ Բաղդադ գնացել եմ դու։ Բայց տեխնոլոգիաներ կա, եթե տեխնոլոգիաներով ենք մենք աշխատում։ Այսինքն պետք չի, որ մի քարե դարը չի, էլի, ասենք 21-րդ դարն։ Հա, լիքը նորմալ գործիքներ կան։ Ինչ արել, ասենք տունը սարքեցիր, գաղափարավորն է, տունը սարքեցիր, նկարանեցիր, ասացիք, որ մենակ մարդը երբեք ճամփա չի հետ այդ։ Երեկ արդեն մորան։ Դա ջնջում ենք, դա ջնջում ենք։ Եղավ, ինչ է տանում փռնը, ինչ եղավ, հետո ինչ ա լինում։ Տունը սարքում ես ինչի համար։ Այն կոշկին դողի պես ընկերներ հետ կանչում ես, գալիս են, խմում են, բաժարենք տալի գնում են։ Սա, սա պրոյեկտը փակվում է։ Չէ, ուզում ենք, որ ցանկացած տղամարդուն հուշել ինչից ինչ կարելի է ստանալ, դա կլինի լայֆ հակ, դա կլինի գործիքին տիրապետել։ Ապեր ես ոչ մի բան չեմ կարում անեմ։ Դե արի կուրսերի, արի կուրսերի։ Ոչ մի բան չեմ կարում։ Միջից լավ տեղ գիտեմ, շուտով ոչ մի բան ես չեմ կարում անեմ։ Մատիցը, ձեռիցը ոչինչ չի կարելի։ Այո, ոչ մի բան։ Այդ առումով Կորանան ես, կորանան։ Ապեր ռազետքին ինչա, ես չեմ կարում։ Ահա, հիմա դες արդեն երրորդ պրոյեկտն է ասում անում։ Հենց իմ տունը սարքում բրցնում են։ Աստվեք իմը։ Գալիս եք։ Значит, мы приедем к вам. Երես։ Հավատարած։ Ճիշտ է, ես չեմ կարող, բայց նախ ընկերներ ունեմ, կգան կանեմ ցավը տամ։ Գանք սարքենք մեր այն։ Քարակուսի քանգալն էլ։ Ձյոմ ջան, քեզանից մի փոքր էլ խոսենք, բացի այդ տունը, որ սարքում ես, այդ պրոյեկտը անելու ես եւ ուզում ես բոլորին ասես, որ նայեք, որ մենակ մարդը կարա եւ տուն կառուցի եւ բակում ծառեր տնկի եւ երեխաներ ունենա եւ սկսի զբաղվել արդեն երեխաների դաստիարակությամբ։ Սերիալներ, ֆիլմեր, մտահղացումներ կան, որ ասենք ուզում ես նկարանես, ասենք մի հատ ֆիլմ կամ ինչ-որ մի հատ սերիալ կամ հերոստատիտողը բացի, ասենք Բոհեմ թատրոնում կայանալի կո ներկայացումից, ուրիշ որտեղ ինչ պրոյեկտում կարա տեսնի արդյոմին կարա տեսնի։ Այս պահին ներկայացումն է այս տարվա համար ու ինքս պրոյեկտն է շինարարական, այդ երկու նախագծերում ինձ կարող են տեսնել։ Այլ առաջարկներ կան հիմա, որպես ես նկարահանվեմ սիտկոմում, բայց հիմա, քանի որ ինքը այն փուլում չի, որ խոսեմ, դրա համար եկեք այդ մասին չխոսենք, բայց հուսամ կլինի սիտկոմում կնկարվեմ, բայց ես ինքս նկարել, գիտես ինչ, ուրա, դու էլ գիտես ախր ծախսեր հետա կապված։ Չէ, ես չէ, էլի, ես չէ։ Հա, էլի, ես էլ չեմ կարում։ Ես չէ։ Ես էլ չեմ կարում։ Հա, լուրջ, հա, հա։ Նես տպավորությունն է, որ բանակումից հետո որ ուվալա տեղար գնացիր ու գնացի։ Հա, լավ, լավ։ Իսկ որ բանակում դա ցենց բան եղավ։ Բանակում ֆիլմը որ պրծավ, սերիալը որ պրծավ։ Տնեցիկով բանակի քեֆ արեցի։ Քեֆ, լավ, մեծ քեֆ արեցինք պալատկի մեջ, ցենց նորմալ։ Հասկացա։ Հա, չէ, շատ երկար ծառայեցի իրականում։ Ես իրականում բանակ չեմ ծառայ։ Բանակում չեմ ծառայ, բայց իրականում ես համազգես թակել եմ մոտ մի 10 տարի։ Որտեղ բանակումից առաջ զիլուժներ, էլի կերպարս շարքային էր։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունում ինչքան համազգես փոխվեց։ Փոխվեց դու դրանք բոլորը ակը։ Այո։ Հետո այնտեղ մի մոմենտ չկար ֆրանսիական ՆԱՏՕ-վ քաղական դիլավեզ դու բան էլ։ Մի հատ էլի բան ասեմ։ Օրինակ սցենարը, որ գրվում էր, շանթ հերոստանգերությունն է, հա, հասկացա։ Բանակումը։ Բանակումը, ասենք թե այտենց հենց այտենց էլի սկզբանը դրված է, որ չասնողը պետք է լեննականցի լինի։ Դու ի՞նչ օրինակ օգտվել ես չասնողը, գիտես։ Ին այդ բանը ինձ ինձ վատ է զգում։ Չէ, բայց դու ո՞նց էիր մտածում, ասենք։ Այտենց, ասում եմ, ինչի օգտեմ իրանց չասնողը։ Բայց դրա պատասխանը չունեիր։ Չէ։ Բայց կորանամ ես։ Օրինակ ո՞նց ես դու, դու փիլումը դոլնես։ Դե չի ձգես փիլումը։ Հասկացա։ Մենք բոլորս էլ գիտենք, որ դու շատ մոտ ընկերություն ես անում համար Սերգեյ Դանելյանի հետ։ Ոնց ասում եմ, վարպետյաց վարպետի հետ։ Վարպետյաց վարպետի։ Վարպետյաց վարպետի քաղաքապետի Սերգեյ Դանելյանի հետ։ Ոչ ոք չի կարողացել այդպես կապերը այդպես
հիմքը տենց պին դնի, ոնց որ դու ի՞նչն է պատճառը։ Չէ, բայց որ երկուսդ եք Գյումրեցի եք։ Չէ, մեկը դուսի Թեվուտիկում։ Չէ, Գյումրեցի լինելու ֆակտորը ինձ թվում է չէ, բայց չեք ուտում իրար։ Չէ, չի ջղայնանում բրդ։ Ջղայնանում է, ես էլ իրա։ Իսկ չի քրֆում։ Քրֆում է, ես չէ։ Ինչ չես քրֆում։ Ես ընդհանրապես չեմ քրֆում։ Չես քրֆում։ Չէ, ես ուզում եմ հանգստանում։ Իսկ ինչ կա յոժից։ Եպես լավ է, վերջի անգամ չեմ հիշում, ուղղակի ժամանակ չեմ տեսի, վերջի անգամ տեսա ավտոն վերևն էր։ Մեղ էր վաճառում։ Երևի այս ամիսն է, հա չէ, ոնց որ մեր կամելու հա այդ վախտերն է։ Ողջունները Սերգեյ Դանելյանին, յոժի պրիվետ չեմ տեսել յոժ ջան քեզ։ Հուսով եմ մի օր կհանդիպենք Երևակայա։ Երևակայա։ Այստեղ կամ միտեղ։ Նույն գյուղում ենք, պիտի գաս։ Նայ, մենք փորփրել ենք ու անցյալը։ Օպա։ Հա, դու ոնց որ բոլոր նորմալ մարդիկ ունեն անցյալ։ Ասես դե մարդիկ կան, չէ՞, ասես դե յանցը սկսվում եւ ավարտում է։ Հա։ Չի լինում անցյալ, բայց դու ունես անցյալ։ Ուրեմն եկել են Գյումրի մենք, այսքանով պրետոն, ունտենում ես։ Եկել են Գյումրի, հարցրել ենք ու արևաններից, ընկերներից, բարեկամներից, Վիշկիաննայից։ Վիշկիաննային եք տեսա։ Հա, Վիշկիաննային եմ տեսել ու իմացել ենք, որ դու փոքր ժամանակ հեծանիվից ընկել ես։ Շատ։ Մի անգամ չէ։ Այդ մեզ այդ մի անգամ ասացին։ Այ այդ մի անգամն են տեսել երևի։ Ո՞նց է եղել մանրամասները, որ խնդրեմ, պատմես ո՞նց է։ Ես հեծանիվից շատ եմ ընկել, նորմալ է, եթե հեծանիվ քշես, իսկ ինքն է։ Փեդը դնում են ակիրարանքը տենց են գցեք եք։ Չէ, չէ, ես տենց դրիֆտը շատ եի արել, տենց պավարոտը լավ չմտա ու չփվա մի հատ ֆուրի։ Դեն վախտ ֆուր չէ, կռազը։ Կռազը։ Դրանից հետո տենց է։ Բոլ, որոշի որ դառնաս դերասան։ Միտավուր։ Չէ, միտավուր չես, դա երևի կայծակնային բան է եղել։ Կարող է։ Այդ շնորհքն է տվել քեզ եւ իսկ Գյումրի այդ ոնց այն որ ասում են ընկերներդ բան ախպեր դե արի մի օր նստենք, բան հա հաճախում է շատ ես գնում Գյումրի տենց ընկերներին բան տենց։ Էս վերջերս չէ։ Նախ ասեմ որ իմ մանկական ընկերների շատերը արդեն Գյումրիում չեն։ Հա։ Շատերը դրսում են ու շատերը դուրս են եկել Գյումրից դեռ ավելի շուտ քան ես։ Բայց ունեմ էլի ընկերներ, հարազատներ, բարեկամներ, գնալ գալ կա, բայց շատ չէ, իսկ շատ ես համարում եմ այն տարիներին 2000-ականների սկզբին, երբ որ արդեն Շանթ հեռուստաընկերությունը տեղափոխվեց Երևան ու ես ու Ռուբոն գնում գալիս էինք ու ես այդ առաջի մի տարին հավատացեք Երևանում ջուր չխմեցի։ Ես չէի կարողանում։ Ես նույնիսկ այդ տարիներին շշով ջուր էի բերում Լեննականից։ Շանտում ես ալ Լեննականից ծախում է այդ ջուրը։ Լեննականի ջուրը։ Դե ես ծախել չեմ կարա, իթոգում նվեր եմ տալիս Երևանի, վանը ծախում։ Միշոն ոնց է։ Միշոն։ Քո ընկեր Միշոն։ Միշո, Վարդիգյան մեխակ։ Վարդիգյան մեխակ։ Պտի որ լավն է, ինքն էլ է դուրսը։ Ինքն էլ է դուրսը։ Ֆրեոնի գործը դա։ Ֆրեոնի գործը։ Լավ, ասում եք, քանի որ խոսեցին Գյումրիից, կստացի ողջունելես բոլոր գյումրեցիներին, ինձ էլ են միշտ հարցում Ռաֆո ջան, ինչի՞ քո էվոլյուցիա ներկայացումը չես բերում Գյումրի, ինչի՞ չես բերում, ինչի՞ չես բերում։ Լյուդվիգ ջան, էտա։ Երբ որ հրավիրես, գուկամ։ Անպայման գուկամ։ Ռաֆոն քաղա շապատ մեջ ես։ Շնորհակալություն, որ եկար չմերժեցի, չէ՞, գնալ դես կուզեմ քեզի մեր համով գործընկերոջ կողմից, ֆուդի ընկերության կողմից ուզում եմ տալ քեզ էս բոնուս 15000 դրամանոց քարտը, կարող ես զանգարել, համով կերակուր պատրիել, 15000 դրամ ընդեղ արդեն կա։ Եթե լինի 15500, ինձ թվում է այդ 500-ի համար բազար չեն անի, օքեյ, ասեմ խնդիր չկա, բան, բայց չափը չանցնես, էլի։ Շնորհակալություն։ Դու 15000-ի կարաս խզարես, իսկ մնացած ասենք մի խոսքով։ Շնորհակալություն, որ եկար, չմերժեցիր։ Քեզ նորանոր հաջողություններ, սպասում ենք հոկտեմբերի 18-ին քեզ արդեն Բոհեմ թատրոնում։ Ես վստահ եմ, որ անցնելու է շատ լավ ու ունենալու ես լեպլեցուն դալիչներ։ Ես անապեր կսպասեմ այդ օրվան, այնտեղ կլինեմ։ Էլ բան չունեմ ասել։ Սաղ, չաղ, ուրախ, բախտավոր քիչ։ Սաղ ասեցի, չէ՞։ Ընտիր։ Ստեղ խմբավ։ Դու բան ունես ինձ ասելու։ Ես հա, ասա։ Ռաֆ ջան, իսկ ինչի երեկոն Շանտում։ Բա որտե՞ղ, օգեմար օգտեմ։ Բա լուսին չես կնած, քնից է զարթ։ Չէ, դուրվա ժամին ես կորդուտ եմ ասել։ Էդի պրոբլեմա իմ համար ցավ։ Առավոտը նախ ես պետք է գնամ տուն։ Չէ, օքեյ։ Ամենալավն է ես տուն պետք է գնամ, բրատ։ Մերսի, շնորհակալ եմ ծյոմ ջան, քեզ նորանոր հաջողություններ, կհանդիպենք արդեն թատրոնում։ Դե ի՞նչ, հարգելի հերոստատիտո բարեկամներ, այսօր էլ այսքանը իմ տաղավարում էր տաղանդավոր լեզվաբան, լեզվագետ, 5 գյումրվա ավանդույթներից եկած, միջև վերվարազներով, ըտպիսնա, պանագումով, ծառայելով, տեր մոր հիմի, Արտյոմ Կարապետյանը։ Շնորհակալ եմ, Արտյոմ ջան, դաբով, Evergreen։
համեցեք, համեցեք, համեցեք. Սիկուգդը, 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 սիկուգդը. Ասես դեր գզանգես. Եսօր էլ սպես, եմենք հանդիպենք արդեն հաջորդ իրագի, կրգին, շանտի եթերում. Եվ ունեմ անակնկալ հատուկ ձեզ համար սիրել երաշտետող բարեկամներ, մի քիչ սենց հուզվում եմ, որովհետև այս պահին այն անձնավորությանը, որ պետք է ներկայացնեմ, եւ ում գեղեցիկ ձայնը դուք պետք է լսեք, շատ կարևոր մարդ է ինձ համար, շատ թանկ մարդ է ինձ համար, ասեմ շատ մոտ մարդ է ինձ համար, շատ աղբորս աղջիկն է, ուզում եմ, որպեսզի բոլորդ վայելեք մեր գերդաստանից էլի տաղանդավոր մի աղջկա, Նատալի Իրանոսյան, բարի գիշեր, վայելեք.